Սա նշանակում է, որ արդեն դաշինքը ուրվագծված է եւ խիստ առարկայական է, դա ԱՄՆ-ի բողոքական եկեղեցին է, դա Վատիկանն է եւ Բրիտանիայի անգլիկան եկեղեցին։ Հիմա այս դաշինքը ում դեմ է օգտագործվելու։ Ուղղափառ աշխարհի։ Եւ առաջին հարված ուղղափառ աշխարհը ստացավ Ուկրաինայում, երբ եկեղեցին մասնատեցին եւ մտցրեցին Կոստանդնուպոլիսի պատրիարքի իշխանության ներքո։ Այսպես թիրախավորելու են բոլոր եկեղեցիներին։ Ես ձեզ վստահաբար ասեմ, մեր Եվ համագործակցեն մահմեդականների հետ։ Այդ հետո հիմա այս դեպքում դեռ իրենք խնդիր ունեն ուղղափառ աշխարհը թուլացնել, մեր եկեղեցու դեմ արշավ մտնում է այս իմ ասածի տրամաբանության մեջ, մասնատել մեր եկեղեցին եւ վեհափառ հայրապետը պետք է չունենա համայն հայոց կաթողիկոս լինելու ունենալու ստատուսը։ Փաշինյանը այստեղ փորձում է Հայաստանում ստեղծել հայաստանյան եկեղեցի, Հայաստանի թեմերով միմիայն։ Բնականաբար այդ կաթողիկոսի ստատուսը փոխվում է, այո, եթե փորձը հաջողությամբ հա պսակվի։